Բարև բոլորին, ժողովուրդ ջան, շուտով այս վիդեո չէր էլի։ В общем, նայեք։ Մենք գտնվում ենք car parking-ում, էս Նիվեսա, այն ճիշտ Նիվա Ուրբանա։ Դա ամերիկական ավտոները տեսել եք, չէ՞, հաստատ տեսած կլինեք, որ այսենց հելնում իջնում են, այսեն։ Հենց հելնում իջնում են, էլի դեմը բարձրանում, հելնում իջնում, հա։ Մեր հայկական Նիվեն ամեն ինչը կարան ես, Նիվի настройки-ը ձեզ ցույց կտամ, ոնց անեք, որ даже передок կդրի։ Մի բան ցույց տամ։ Ուշ, այ, արա։ Նայեք, մի հատ ոնց է փոխվում։ Ուշադիր հետևին նայեք ավտե։ Նայեք, նայեք, կդրելը կդրում է, բայց նայեք ինչ ան։ Նայեք ինչ կարա Նիվեն անի։ Վայ։ Էդ նույն բանը։ Վայ, ժողովուրդ, մատս կպում է։ Էս ավտոն է կարա անի, էդ ամերիկական բաները։ Նայեք։ Մոտոր вообще փոխած չէ, սա ձեզ настройки։ Այ արա, անջատվում է։ Խի։ Նայեք։ Տեն մեկ ինչ անում։ Просто գազն տորմոզն եք սխվում։ Այ։ Հիմա հելեմ настройки ձեզ ցույց տամ։ Տուն, տուն, տուն։ Ինչ եք անում, ինչ եք անում, անի մեր Նիվեն, ժողովուրդ։ Настройки-ը ես տենազոր դե չեմ գտնում։ Հենա, նայ գազանս։ Ուրբանի նայեք։ Էս գազանի նայեք, արա, էս ոնց կարան։ Մարդ չսիրի։ Չսիրողը ինչն եմ է ասել։ Կլուչից։ Նայեք, մոտոր вообще փոխած չի, իրա заводской-ն է։ Настройки-ը դնում եք։ Աս տեսեք։ Սխում եք ես։ Ոս։ Настройки-ը դնում եք սենց։ Դե գույներն է դուք եք դնում։ Էս շիտը հատուկ է մեզ սարքել։ Ժողովուրդ, ձեզ էլ մի հատ բան ասեմ։ Օրինակ, էդի ինչ ավտոյի վրա ցույց տամ։ Լավ։ Եթե դուք առնում եք ավտո, ուզում եք ձեր ավտոյի սալոնը լինի, դրա համար նայեք։ Րոպե։ Վայ, չեմ կարող ցույց տամ, լավ։ Մտնում եք գարաժ, որ ինքը գալի կանգնում է ստեղ։ Այդ ընթացքում այստեղ մի հատ բան է բերում։ Գրած։ Սխում եք դրա վրա, որ սալոն միացնեք, ձեր սալոնը երևա։ Սա էլ մեր Նիվեն, հաջողություն։